Արարատի 73 թվականի մեկնարկն իսկ տպավորիչ էր։ Հաղթանակ երկրի 1971-ի չեմպիոն Կիևի Դինամոյի դեմ, հաջորդ մրցակիցը երկրի չեմպիոն Զարյան էր, որը ևս պարտություն գրեց Արարատից։ Գեղեցիկ խաղ, հաղթանակներ, առաջնության ավարտից դեռ շատ առաջ Արարատն արդեն 5 միավորով առաջ էր անցել իր հիմնական մրցակցից Կիևի Դինամոյից։ Մինչև 73-ի առաջնության ավարտը մեր ֆուտբոլիստները գերազանց խաղ ցուցադրեցին, չեմպիոնի կոչումն Արարատինն էր։ Տարիներ հետո Արարատն ու Կիևի Դինամոն կրկին հանդիպեցին, այս անգամ ԽՍՀՄ գավաթի եզրափակչում։ Մոսկվայում կայացած եզրափակիչը հարուստ էր դինամիկ պահերով։ Հաշիվը 61-րդ րոպեին 11 մետրանոց հարվածով բացեց Վիկտոր Կոլոտովը։ Նիկիտա Սիմոնյանը թարմուժեր մտցրեց խաղադաշտ, և երբ խաղի ավարտին հաշված վայրկյաններ էին մնում, Լևոն Իշտոյանը հավասարեցրեց հաշիվը։ Լրացուցիչ ժամանակի 13-րդ րոպեին նույն Իշտոյանը խփեց հաղթական գնդակը, և արարածցիները տիրեցին նաև գավաթին։ Слушай, что ты хочешь? Если женщина каждый день артиста видит, академика видит, космонавта видит, и что Яна видит. Может, вот так потрогать? Ты кто такой для нее? Այսօր ես անձամբ հնարավորություն ունեմ հանդիպել եւ զրուցել Արարատ 73-ի լեգենդար ֆուտբոլիստ Լևոն Իշտոյանի հետ։ Պարոն Իշտոյան, բարի գալուստ, ձեզ մի հարց եմ ուզում ուղղել, արդյոք հետևում եք հայկական ֆուտբոլին, հա՞։ Ինչ կարծիք ունեք այսօրվա հայկական ֆուտբոլի մասին։ Բարև ձեզ։ Այսօր ես հայկական ֆուտբոլի համար շատ բարձր կարծիք ունեմ եւ արդեն ժամանակն է եկել, որ մեր տղաները պետք է հաջողություն պարգևե մեր ժողովրդին, եւ դա լինելու է շատ կար ժամանակաշրջանում մեր հայ ֆուտբոլիստները, մեր Հայաստանի հավաքականը մեծ հաջողություն կունենա եւ կուրախացնի մեր ժողովրդին։ 40 տարվա հաղթանակից հետո Արարատ 73-ի ֆուտբոլիստները կրկին հանդիպեցին։ Հանդիպեցին հաջողությունը նոր ոգով եւ հայրենիքում տոնելու համար։ Ներկայումս ԱՄՆ-ում բնակվող լեգենդար Լևոն Իշտոյանը պատմում է, մեծ ուրախություն է երկար տարիների ընդմիջումից հետո հարազատ ընկերներին կրկին հանդիպելը։ Ինձ համար միշտ Հայաստանը իմ աշխին միշտ լավա երևաց է եւ լավ էլ կմնա։ Ես ոչ մի ավելնոտ բաներ չեմ տեսնում, բացի այն քաղցրությունից, այն ուրախությունից, այն լավ բանից։ Այսօր 40 տարի անց է, բայց մենք փողոցով գնում ենք, երբ որ այն չծնված երեխան, որ ճանաչում է մեզի, դա աշխարհում որտեղ մանկաց այդպես բան չկա։ Բոլոր խաղերն էլ մեջս տպավորվել են, որովհետև յուրաքանչյուր լավ խաղից էր կախված մեր հաջորդ քայլը, հաջորդ հաջողությունը։ Ասում են նույնպես ԱՄՆ-ում հաստատված Սերգեյ Բոնդարենկոն։ Մեր դեմը ես հսկամ պետություն է։ Մենք Պուտին ռեսպուբլիկա, Ուզբեկիստանի, Ուկրաինայից ռեսպուբլիկայի դեմ հաղում ենք, հաղթում ենք իրանց։ 5 տարի մենք չոկացրել ենք սովետական միության ֆուտբոլին։ Այս Պուտին հերոս տղեկի է։ Սերգեյ Բոնդարենկոն պատմում է, որ միշտ հետևում է այսօրվա հայկական ֆուտբոլին, արդյունքները գոհացուցիչ են, սակայն աջելու տեղ միշտ էլ կա։ Արդեն տեսեք, ինչ բաներ է դղրցնում աշխարհի չեմպիոնատի հարցեր ենք դնում։ Եկեքապետություններ կասքի մոտիկ չեն։ Ես միշտ ասել եմ, Հայաստանի ֆուտբոլի երկիրը, ու մենք անպայման մեր ճիշտ տեղը կբռնենք։ Նամանամատ այս սաստավի, այս բանի տղեկը շատ մեծ պոտենցիալ ունի։ Կարող է այս մեկը կարող է աստված ցանկանում են Բուլղարիային տանենք, խառենք էլի սաղին իրար, որ տանենք։ Ու իրանք արդեն իսկ թվում է, մերկու տարի հետո արդեն իրանց իսկական ուժը ցույց կտան։ Ֆուտբոլիստներից ամենահուզվածը թերևս Արարատի ավակովանե Զանազանյանն էր, որը հուզմունքով և սիրով էր հիշում անցած ժամանակներն ու հաղթական հանդիպումները։ Էդուարդ Մարկարովն էլ վստահեցնում է, թիմի բոլոր ֆուտբոլիստներն էլ միշտ կապի մեջ են իրար հետ եւ հաճախ են հանդիպում։ Այսօր հիանալի օր է, այսօր ազգային օր է։ Ես ուրախ եմ, որ Հայաստանում այսպես ուրախանում են տարիներ առաջ մեր գրանցած հաջողությունների համար։ Մենք ամեն հնարավոր ու անհնարինն արել ենք, որ մեր ազգը տարիներ շարունակ կարողանա խոսել հայկական ֆուտբոլի աննախադեպ հաջողությունների մասին։ Ֆուտբոլիստների մեծ արմանը նվիրված միջոցառում անցկացվեց նաև Արագածոտնի մարզի Ագարակ համայնքում։ Ագարակցիներից բացի արարատցիներին շնորհավորելու էին եկել բարձրաստիճան պաշտոնյաներ։ Հենց այս համայնքում էլ բարերար Հրաչյա Պողոսյանի նախաձեռնությամբ բացվեց Արարատ 73-ին նվիրված հուշարձան։ Արփինե Գրիգորյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն Այսօր, Արագածոտն։